Պարադիզոն, ռանոմին և հոլանդական կարտոֆիլի ևս 10 նոր տեսակ հայկական հողում փորձաշրջան են անցնում։ Շիրակի կարտոֆիլագործներն այսօր հյուրընկալեցին հոլանդական կարտոֆիլի սերմարտադրությամբ զբաղվող ընկերության ներկայացուցիչներին։ Շիրակի մարզի դաշտերում ներկայացվեց նոր տեսակների փորձնական առաջին բերքը։ 30 Երկու տարի մետ ագրիկո այսպիսի տեսակ դեռ չեմ տեսել, որ լինի եւ այսքան որակով եւ ապրանքային անթերի տեսքով եւ բարձր բերքատվությամբ։ Նոր տեսակները գրավեցին փորձառու ֆերմերների ուշադրությունը, մնում է եւս 2 տարի փորձաշրջան անցնեն, հարմարվեն կլիմային, պաշտոնապես շրջանառվեն ու լիցենզավորվեն Հայաստանում։ 5-6 բավականին լավն են եւ կարծում եմ, որ դրանք կշարունակենք մշակել եւ պոտենցիալ ունեն բարձր բերք տալու։ Ագրիկոն շուրջ 3 տասնամյակի գործակցության փորձ ունի Շիրակի մարզի ֆերմերների հետ։ Առաջին 5 տարին սերմը գյուղացիական տնտեսություններին էր հասնում որպես հումանիտար օգնություն։ Որքան կատարելագործվում են կարտոֆիլագործների ագրոգիտելիքները, այնքան նվազում են սերմացուի ներկրման ծավալները, այսօր արդեն հասնելով տարեկան 800-ից 900 տոննայի։ Տարի ենք ունեցել, որ մինչև 2000-2300 տոն սերմացուա ներմուծվի Հայաստան Agricoids մենակ։ Հիմա մեկ ավելի քիչ ացերա, որտեվ պահանջն էլ շատ չկա, որտեվ ավելի քիչ են բերում եւ ավելի շատ են բերք ստանում։ Չնայած տարին անբարենպաստ էր գյուղատնտեսության համար, բայց կարտոֆիլագործները ակնկալում են հեկտարից միջինը 35 տոննա բերք ստանալ։ Վստահեցնում են, իրացման ու արտահանման հետ կապված խնդիրներ չունեն։ Կարամ ասեմ, որ իմ մոտ ամբողջ բաղած կարտոֆիլը արդեն պատվիրված եւ վաճառված է։ Մնում է հավաքեմ, պայստավորեմ, տեսակավորեմ եւ վաճառեմ։ Հիմա փարկասու շատ քիչ ցածր տոկոսներ եւ մի մասն էլ սուբսիդայզալուն կառավարության կողմ։ Կարտոֆիլագործները վստահ են, ներդրումներ լինելու դեպքում Շիրակի մարզը սերմացու ներկրողից կդառնա բոլոր չափանիշներին համապատասխան սերմարտադրող եւ արտահանող։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր,